Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսությունը ներկայացնում է. Առաջին համաշխարհային պատերազմի նախորդային անկում ապրող Օսմանյան կայսրությունում հայ բնակչության թիվը կազմում էր համարյա 3 միլիոն մարդ. 1922-ին նրանց թիվը 400 հազարից քիչ էր. Մնացածը մոտ 2 միլիոնը զոհվել է այն բանի արդյունքում, ինչը պատմաբանները գրեթե միաձայն համարում էին ցեղասպանություն. 1894 թվականից Օսմանյան կառավարության կողմից կոտորված մոտ 2 միլիոն հայերի մասին թիվը ինքնին խոսուն է. Հենց այդ կոտորածի ծայրահեղ մասշտաբներն են ոգեշնչել իրավագետ Ռաֆայել Լեմկինին ներմուծելու ցեղասպանություն եզրույթը. 1920 թվականի հուլիսի 22-ին Մեհմեդ 6-րդ Սուլթանը ինքնիշխանության խորհրդից հետո հրամայեց ստորագրել Սևրի դաշնագիրը, որը համարժեք էր դրա վավերացմանը Օսմանյան սահմանադրության հիման վրա։ Սևրի պայմանագրի համաձայն Թուրքիային մնում են Կոստանդնուպոլիսը և շրջակայքը, ապա ռազմականացվում են նեղուցները դրվում միջազգային կառավարման ներքո, Սևրի հաշտության պայմանագրի մեջ չխորանալով միայն նշենք, որ Հայաստան բաժինն ընդգրկում է 88 ու 93 հոդվածները, Թուրքիան Հայաստանը ճանաչում է ազատ և անկախ պետություն, Թուրքիան և Հայաստանը համաձայնում են երկու պետությունների միջև սահմանազատումը թողնել Ամերիկայի Միացյալ Նահանգների որոշմանը։ Հայաստանի սահմանները Վրաստան և Ադրբեջանի հետ որոշվելու են այդ պետությունների հետ ուղղակի բանակցությունների միջոցով։ 1920 թվականի ապրիլի 25-ին և 26-ին դաշնակից ընդերակա ուժերի գերագույն խորհուրդը, բաղկացած Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Իտալիայի, Ճապոնիայի ներկայացուցիչներից, որոշում կայացրեց դիմել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահին երկու խնդրանքով. առաջին՝ ստանձնել Հայաստանի մանդատը. երկրորդ՝ իրավարար վճռով որոշել Հայաստանի և Թուրքիայի սահմանը. Երկրորդ խնդրանքը նաև պաշտոնապես ամրագրվեց խաղաղության վեհաժողովի նախագահի, Ֆրանսիայի վարչապետ և արտգործնախարար Ալեքսանդր Միլերանի 1920 թվականի ապրիլի 27-ի պաշտոնագրով։ Նույն խնդրանքը 89-րդ հոդվացի տեսքով ներառվեց Սևրի դաշնագրի մեջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը իրավասում արմինները պետքարտուղարությունը։ Պաշտպանության նախարարությունը և նախագահի վարչակազմի համապատասխան աշխատանքային խումբը պրոֆեսոր Վեստերմանի գլխավորությամբ մանրազնին ուսումնասիրեցին հայցը և կայացրին իրավարար վճիռը։ Հայցադիմումները ստորագրող երկրները համաձայնում էին Միացյալ Նահանգների նախագահի հայեցողությանը որպես իրավարար թողնել Թուրքիայի և Հայաստանի միջև սահմանագծի որոշումը Կարինի, Տրապիզոնի, Վանի և Բիթլիսի նահանգների տարածքում, ինչպես նաև Հայաստանին դեպի Սև Ծով ելք տրամադրելը։ Իրավարար նախագահ Վիլսոնը 1920 թվականի նոյեմբերի 22-ին ներկայացնում է իր որոշումը, համաձայն որի հայ-թուրքական սահմանը սկսվում էր Իրանին սահմանամերձ Կոտուր քաղաքից, անցնում Վանա լճից հարավ արևմուտք և Բիթլիս և Մուշ քաղաքներից հարավ արևմուտք, սահմանագծից դուրս էր մնում Վանի նահանգի մոտ կեսը գրեթե ամբողջությամբ Սղերդի գավառը։ Այնուհետ սահմանը ձգվում էր դեպի հյուսիս, անցնում Երզնկայից ոչ հեռու, որոշվում ըստ բնական աշխարհագրական պատնեշի և ապահովում Հայաստանի անվտանգությունը։ Հայաստանին դեպի Սև Ծով հարմար ելք ապահովելու համար սահմանն անցնում էր Դերսիմից հյուսիս։ Վիլսոնի իրավարար վճիռն առ այսօր չի իրագործվել, քանի որ քեմալական Թուրքիան, հենվելով խորհրդային Ռուսաստանի ռազմաքաղաքական աջակցության վրա և օգտվելով արևմտյան տերությունների զիջողական վերաբերմունքից, համառ պայքար սկսեց ծավալել, խախտելով Մուդրոսի զինադադարը և ոտնահարելով Սևրի պայմանագիրը։ 1920 թվականի թուրք-հայկական պատերազմի ընթացքում Արևելյան Հայաստանը, որը ոչ մի օգնություն չէր ստանում դաշնակից երկրներից, պարտություն կրեց 1920 թվականի դեկտեմբերի 2-ին հանձնեց իշխանությունը բոլշևիկներին, իսկ արդեն Հայաստանի օրինական իշխանություն չհանդիսացող կառավարության որոշ անդամներ հարկադրված ստորագրեցին 1920 թվականի դեկտեմբերի 3-ին Ալեքսանդրապոլի պայմանագիրը, որով փրկեցին իրենց կյանքը և հրաժարվեցին Սևրի հաշտության պայմանագրից։ Թուրքիայի անունից Ալեքսանդրապոլի պայմանագիրը կնքեցին դեռևս Թուրքիայի օրինական իշխանությունը չներկայացնող անձինք։ Այսպիսով, ըստ միջազգային իրավունքի, Ալեքսանդրապոլի պայմանագիրն ի սկզբանե անօրինական էր և անվավեր։
Արևմտյան Հայաստանը 1920 թվականին Նուբար Փաշայի ստեղծած պետությունն է, որը ճանաչված է դե ֆակտո եւ դե յուրե, ունի իրավական կարգավիճակ, չնայած նրան, որ մեր հողերն այժմ զավթված են։ Արևմտյան Հայաստանի նահանգներ են հանդիսանում Արևելյան Հայաստանը, Ջավախքը, Նախիջևանը եւ Արցախը, որոնք միասին կոչվում են Արևմտյան Հայաստան։ Արևմտյան Հայաստանը Հայաստան պետության շարունակականն է։ 2004 թվականին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանն իր մի խումբ համախոհների հետ, որոնց թվում էին հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի տնօրեն Սամվել Կարապետյանը, պատմաբան Արտակ Մովսիսյանը, որոնք ցավոք այսօր մեզ հետ չեն եւ այլ, առաջին Արցախյան պատերազմի ժամանակ ազատագրված Շուշիում ստեղծեցին Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, որն այսօր հանդիսանում է Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքական մարմինը։ 2011 թվականի փետրվարի 4-ին վերակազմվեց Արևմտյան Հայաստանի կառավարությունը։ Իրավարար վճիրը վերջնական է եւ պարտադիր է կատարման համար։ Այն չի ունենում ժամանակային սահմանափակում եւ դրա կարգավիճակը կախում չունի վճիրի հետագա ճակատագրից։ Միջազգային իրավունքը, մասնավորապես Հաագայի միջազգայնագրի կոնվենցիայի 1907 թվականի 81-րդ հոդվածը, որով ամփոփվել եւ ամրագրվել է իրավարար վճիրների կարգավիճակը, ընդհանրապես չի նախատեսում վճիրի չեղյալ հայտարարում։ Ըստ միջազգային իրավունքի, կողմերը համաձայնվելով իրավարար որոշմանը ներկայացնել իրենց վեճը, մեկընդմիշտ ընդունում են, որ իրենց կողմից կատարման համար պարտադիր կլինի իրավարարի ցանկացած վճիր։ Իրավարարությունն ի կատար ածելու կողմերից մեկի մերժումը չի ազդում վճիրի վավերականության վրա։ Ըստ այդմ, քանի որ իրավարարության հայցը ներկայացվել է ոչ միայն Հայաստանի եւ Թուրքիայի, այլ 16 այլ երկրների կողմից, ուստի Վիլսոնի իրավարար վճիրը պարտադիր է բոլոր հայցվորների համար, որոնք ներկայումս հետյալ երկրներն են՝ Միացյալ Թագավորություն, Կանադա, Ավստրալիա, Նոր Զելանդիա, Հարավային Աֆրիկա, Հնդկաստան, Պակիստան, Բանգլադեշ, Ֆրանսիա, Իտալիա, Ճապոնիա, Բելգիա, Հունաստան, Լեհաստան, Պորտուգալիա, Ռումինիա, Չեխիա, Սլովակիա, Սերբիա, Խորվաթիա, Սլովենիա, Բոսնիա, Հերցեգովինա, Մակեդոնիա, Մոնտենեգրո։ Այն պարտադիր է նաև իրավարարի Միացյալ Նահանգների համար, քանի որ Ամերիկայի նախագահի ցանկացած պաշտոնական դիրքորոշում հանդիսանում է երկրի դիրքորոշումը եւ իրավարարությունից բխող քայլերը պարտադիր են կատարման համար։ Եվ չնայած այն հանգամանքին, որ աշխարհը 1990-ականներին միտումնավոր անտեսեց իրենց իսկ կողմից 1920 թվականին ճանաչված հայկական պետությունը եւ ստեղծեց նոր հայկական պետություն, որը կոչեց Հայաստանի Հանրապետություն, եւ բաժանեց հայ ժողովրդին երկու պետության միջև, Արևմտյան Հայաստանը շարունակում է պայքարել իրավական դաշտում, որ բնիկ ժողովուրդը ապրեն իրենց պատմական հողերում եւ ունենան մեկ միասնական Հայաստան։